Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, Սահմանադրական դատարանի մեծարգո նախագահ, Բարձրագույն դատական խորհրդի մեծարգո նախագահ, օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների հարգելի ներկայացուցիչներ, ձերդ գերազանցության դեսպաններ, տիկնայք և պարոնայք։ Ժողովրդավարական պետության կենսունակությունը պայմանավորված է ոչ միայն քաղաքական ինստիտուտների առկայությամբ, այլև դրանց իրական արդյունավետությամբ։ Այդ համակարգի առանցքում գտնվում է դատական իշխանությունը, որպես սահմանադրական կարգի պահպանման և իրավունքի գերակայության գլխավոր երաշխավոր։ Սահմանադրությունը իրավական պետության հիմքն է, իսկ դատական իշխանությունը այն մեխանիզմը, որի միջոցով այդ հիմքը վերածվում է կենդանի իրականության։ Դատարանների անկախությունը և անաչառությունը ժողովրդավարության ձևական հատկանիշ չեն, այլ դրա բովանդակային էությունը։ Առանց անկախ դատարանների անհնար է ինչպես քաղաքացու իրավունքների պաշտպանությունը, այնպես էլ հանրային վստահությունը պետական համակարգի նկատմամբ։ Դատական իշխանության նկատմամբ վստահությունը ձևավորվում է այն ժամանակ, երբ արդարադատությունը ոչ միայն իրականացվում է, այլ նաև ընկալվում է որպես արդար, մատչելի և թափանցիկ։ Այդ վստահությունն է, որ կապում է քաղաքացուն պետության հետ և ամրապնդում իրավական պետության հիմքերը։ Դատական իշխանության անկախությունը սահմանադրական արժեք է և միաժամանակ բարձր պատասխանատվություն։ Այն պահանջում է, որ դատավորը յուրաքանչյուր որոշում կայացնի բացառապես օրենքի և սեփական խղճի հիման վրա, զերծ մնալով ցանկացած ազդեցությունից։ Այդ սկզբունքի պահպանումը վճռորոշ նշանակություն ունի ողջ պետական համակարգի հավասարակշռության համար։ Այսօրը նաև առիթ է գնահատելու դատական համակարգի ներկայացուցիչների կատարած ծառայությունը։ Ձեր աշխատանքը կարևոր դեր ունի Հայաստանում իրավունքի գերակայության և ժողովրդավարական պետականության ամրապնդման գործում։ Վստահ եմ, որ շարունակական և հետևողական ջանքերով մենք կկարողանանք զարգացնել դատական իշխանությունը, որը լիարժեքորեն կկատարի իր սահմանադրական առաքելությունը և կծառայի հանրային շահին։ Շնորհավորում եմ ձեզ դատական իշխանության օրվա առթիվ և մաղթում հաջողություններ ձեր պատասխանատու ծառայության մեջ։ Շնորհակալություն։